Բոլոր մարդկանց այսպես պայմանական առումով անձամբ ես բաժանում եմ մի քանի կատեգորիաների, ինչ վերաբերում է 18 թվականի իրադարձությունների եւ 21 թվականի, 20-21 թվականի իրադարձությունների առումով։ Ես կարծում եմ առաջինը, որ մարդիկ, ովքեր որ չէին տեսնում, թե ուր են տանելու այս զարգացումները եւ ինչի է բերելու այդ պրոցեսները դեռ 18 թվականին, այդ մարդկանց քաղաքականությունը այդ մարդկանց տեղը չէ։ Ես շատ միանշանակ ասեմ, որովհետև այդպիսիք բազմաթիվ են, որոնք ինչ որ ոգևորություններ էին դրսևորում, հետո մի քանի ամիս անց երևի չհաջողված առևտրի արդյունքում հանկարծ մտափոխվում էին, հետո նորից էին ինչ որ լոյալություն ցուցաբերում, հետո նորից էին մտափոխվում եւ այսպես շարունակ։ Ուրեմն ես պետք է ասեմ, որ իմ անձնական վերաբերմունքն է դա, ես չեմ ասում, որ այդ մարդիկ իրավունք չունեն քաղաքական հայտ տալու կամ իրավունք, սեր Աստծու, մենք ազատ քաղաքական հայտ ներկայացնելու դարաշրջանում ենք ապրում, այլ բան թե ինչով է դա հետո ավարտվում, բայց ես իմ անձնական կարծիքն է, այսինքն ես այդ մարդկանց որպես լիարժեք ու այսպես իմ կողմից ընդունելի եւ ծանրակշիռ քաղաքական գործիչներ այլևս համարել չեմ կարող։